Հանդիպումներում ունենալու կապանում Գորիսում եւ Ագարակում, բայց առավոտ շուտ Գորիսի քաղաքապետին հանկարծակի ձերբակալում են։ Ու ասենք ձեր համար, հա՞։ Մի բան էլ ասեմ, այն որ Գորիսի քաղաքապետի մասին ասեմ, ես իհարկե չեմ ճանաչում, բայց Գորիսից շատ ընկերներ ունեմ, ինքը Գորիսի ջահելության կողմից ընդունված մարդ է։ Իրան ջահելությունը հարգում է։ Գորիսում էլ Սյունիքում էլ կյանքը ջահելությանն է, որովհետև ստեսաղ ջահելներ են։ Ոչ թե նայեք, էլ տարիքով մարդ չկա, սաղ ջահելությունն է։ Դե Սյունիքում ջահելությունն է գրվել։ Այսօր պոտենցիալ այն հրամանատարին, որ վաղը կարա խոսքի Գորիսը տանի որոտանով միջև Զանգիլանգ ու Բաքու անցնի, այդ հրամանատարին ինքը ձերբակալում է։ Ու մեկ էլ մի բան էլ, էլի ինքը երևի Սյունիքի, Սյունիքի խոսքի մի քանի անգամ եկ է գնացել, չի պատկերացել Սյունիքը ինչ ձև է, Սյունիքում միշտ էլ ընկերություն ա եղել, սաղ քաղաքներում ստե ախպերներ են իրար հետ։ Ու եթե ինքը ուզում ա Սյունիքում ինչ որ մատ կարևոր դեր ունենա, ինքը Սյունիքում այսօր իր դերը կցում ա գետնին։ Եթե ուզում ա ինչ որ մատ կարևոր դեր ունենա, ինքը պետք է հաշվի նստի, եթե այդ մատ մեծ ընկերության մեջ, որ այսօր համայնքապետ է Սյունիքում, ու Սյունիքի համար անհանգստացող մարդիկ է, ինքը պետք է այդքան անի։ Ես էլ կարամ այդքան ասեմ, թող լսի էլի մեկ պարապա վերտալյոտով կգա, թե ինչով կգա, կարողան նայի, էլի։